խաղը տղաներին ես նոր հանդերցանում էր ասեցի, մենք ինչ պլանավորել էինք, իմ կարծիքով կատարած են տղաները բոլոր, պրոստը մենք էլի խաղային այդ իրավիճակներում գոլ խփելու խնդիրը ունենք, որի վրա շատ պետք է աշխատենք, բայց ես տղաներին շնորհակալություն հայտնեցի և դաժե մենք 9 հոգով, 10 հոգով կարմիրից հետո էլ, որ Մելիք Սեցյանը կարմիր ստացավ, դաժ դրանից հետո հնարավորություն ունենք գոլ խփելու, բայց սա ֆուտբոլը ոչինչ կորած չի, մենք քայլ առ քայլ գնալու ենք առաջ, ես ունեմ իմ սկզբունքները, իմ գաղափարը և դրանով ես քայլելու եմ առաջ, երկրորդ խաղակեսում էլ այդ կարմիրի պահը որ եղավ, արդեն մենք վերադասավորվեցինք, Նարայանյանին նույնիսկ դարպասապականացինք, ինքը մարզումների ընթացքում էլ դարպասապականվում է, բայց մենք չենք նախատեսել, որ սենց բան կստացվի, դե սա ֆուտբոլ է, ես տղաներին շնորհակալություն հայտնեցի, ես ուրախ եմ, որ նման տղաների հետ եմ աշխատում, քանի որ սա ֆուտբոլի կյանքը նույն առօրյա մեր կյանքն է, նրանք դաշտում անունացոր նվիրվում են, ու ես շատ ուրախ եմ, նույնիսկ հիմա որ սենց խոսում եմ, միջանը շակաղում է, ես շատ ուրախ եմ, որ իրանց հետ աշխատում եմ ու նման թիմի մարզիչ եմ։ Ես ցանկացած գործողություն, եթե թիմի օգտ լինա, արդարացված եմ համարում, եթե այդ դրվակում ինքը դուրս է եկել, ինձ թվում է այդ պահին թրգես թիմին, մենք դրանից նույնիսկ հետո գոլ խփելու հնարավորություն ունենք, ես ոչ մեկին չեմ մեղադրում, մենք պարտվել ենք բոլորս, հաղթել ենք բոլորս, ոչ ոքի խաղալու ենք բոլորս, ոչ մի մեղադրանք, ոչ մի ֆուտբոլիստի հետ կապված ես չունեմ, ես նորից կգնեմ, ես շնորհակալ եմ իրանց ամեն դրվագի համար, ամեն իրանց են մենա պայքարի համար, իրանց անունացոր նվիրումով դա մարզումների ժամանակ, իրանց այդ որ ես վերլուծությունների ժամանակ կամ ինչ-որ մի բան բացատրելու ժամանակ ես իրանց աչքերին նայում եմ, ես շատ բան եմ ունենում, որտեղ իրանք շատ ուրախալի լսում են, ամեն դետալ, ամեն մանրուկ մենք աշխատում ենք դրա վրա, մարզումների այդ պրոցեսներով մենք ճիշտ ուղու վրա ենք, մենք մի գաղափարի շուրջ ենք մտածում, այդ գաղափարի մեջ բոլորս տեղավորվում ենք, անկախ մեր եսից, որովհետև մենք ճիշտ ուղու վրա ենք և այդտեղ շարժում ենք առաջ, ես ոչ մեկի հանդեպ ոչ մի մեղադրանք կվելուցենք, նայենք ընթացքում բոլոր հարցերը իրենց լուծումները կստանան։ Ձեր թիմը Հայաստանում աշխատող ուժեղ հարձակվողները մի Գևոր Մարտիրոսյանը, Միակ Մանասյանը, ինչ հետ եք կապում այդ գոլային վայրի հարցը դեռ մնում է ու գոնե մի հատ է չկարողացել այսօր գոլի գնացը։ Ես այդ ամեն ինչը կապում եմ մի քիչ հոգեբանական խնդրի հետ, նույնիսկ մենք մարզումների ընթացքում մենք ամենահասարակ գործողությունները ուզում ենք, ես միշտ այդ բառը ասում եմ, որ սետքեն զգացեք, խփեք թոսեր գոլ հասարակ ցանկացած էպիզոդի վրա, դա ֆուտբոլի մի մասն է, որի վրա մենք աշխատենք և ընթացքում այդ բացը կշտկենք, որովհետև ֆուտբոլը ասա դի գոլ խփես, եթե դու գոլ ես խփում, հոգեբանական առավելություն ես ստանում, եթե դու գոլ ես խփում, մեկից հետո երկրորդն ես խփում, այդ թիմը վերել կապում ու դա արդեն նպաստում հետագա հանդիպումների համար։ Այս դեպքում մենք աշխատանք դրա վրա, դա միանշանակ ու ասենք ամեն մարզումին հարձակվողները իրենց հատկացված ժամանակում իրենք ամենահասարակից միջև ամենա իրավիճակը, որ անթատ խփեն, այդ հարցը կլուծվի մոտ ժամանակ, ես կարծում եմ, զուտ պրոստո հոգեբանական պահը խփեն իստեղ, ես վստահ եմ, որ արդեն ընթացքում կարող ամենից գոլերանը, որ ասենք ես հասարակ տեղերից չխփին, հիմա խփեն, ես վստահ եմ իրաց վրա ու ես հավատում եմ իրաց։ Ողջույն սիրելի լրագրողներ, մենք սկսում ենք այդ խաղը Մամուլասուլիսը և նորանշանակ մարզիչ պարոն Տարխանովը սկզբից կպատմի իր տպավորությունները, հետո արդեն ձեր հարցերը, ну, про матч, первый матч, такой эмоциональный вышел. Я только вчера прилетел, поэтому здесь ребята работали по программе, вот, поэтому, я думаю, они справились с командой. Вот. Ну, по игре первый тайм такой сложный был, наверное, все-таки смена тренера. Значит, каждый хотел себя показать, немножко напряжение было большое, вот, и так игра не получалась. Так, какие-то фрагменты были, но игра не получалась. Второй тайм, перерыв мы успокоили их, сказали, вы играете, что показывать себе, а мы, играйте, как мы вас просили. Ну, второй тайм, я считаю, что нам в актив занесем, даже хорошо играли, комбинировали. Ну, у нас важно, хорошо сыграл Талалай в зоне опоры, потому что второй тайм мы через эту зону стали проникающие атаки, и Овсепян вышел, вот, Варданян, сразу здесь как бы включились, сразу с фланги заработали, и мы имели достаточно большое преимущество практически. Вот, хотя пару атак пропустили таких опасных.
Ես երեկ ուշերեկոյան եմ եկել և թիմը պատրաստել էր իմ շտաբը։ Առաջի տայմում մի քիչ այդքան է խաղը չստացվեց, մարշի փոփոխության հետ կապված երևի, երկրորդ խաղակեսում ավելի շատ հանգստացեցին մեր ֆուտբոլիստներին, Դալալայի խաղը բավական հաջող ստացվեց, Վարդանյանի հետ այնտեղ փոխ կապակցվածությամբ, և նրանք էլ պահեր ունեին մրցակիցը, բայց խաղը ընդհանուր առմամբ այդպես ստացվեց։ Наверное, вопрос это есть, вопрос у журналистов. Вы советовали с Андреем Далалаевым нашу команду? Не понял. Вы советовали с Андреем Далалаевым нашу команду? Нет, нет. Ну, здесь есть люди, кто работали, поэтому состав, как бы, они определяли. Я тренировки смотрел, мне все прислали тренировки, я смотрел, какие-то коррективы делал. Вот, ну, в принципе, как бы поставили, да, есть моменты еще проблемные, поэтому решали. Ну, второй тайм мы хорошо, ну, я считаю, хорошо, хорошие замены были. Все вышли, и Шевчук вышел хорошо, Овсепян хорошо вышел. Вот. Здесь они как бы в середине наладили игру. Вот. Ну и нападающий мы в последний момент выпустили, он забил гол. Ոչ, այստեղ կային մարդիկ, ովքեր աշխատել էին թիմում, երբ կազմը նրանք էին որոշել, փոխարինումները հաջող ստացվեցին, դուրս եկան, վերջում էլ հարձակվողը դուրս թողեցին խաղադաշտ և նա դարձավ գոլահարել։ Մինչ այս թիմը խաղում էր երեք կենտրոնական պաշտպանության սխեմայով, իսկ այսօր 4, կարելի ասել, որ արդեն երեք կենտրոնական պաշտպանով։ Չէ, ընդհանուր 4. Раньше команда играла с тремя центральными защитниками, сейчас уже с двумя. Это можно сказать, что команда будет играть этой тактикой? Да, да, да. Ну, если третьего защитника ставить, оно пропускает много, правильно? Какая разница? Главное, не как, сколько защитников, а как они будут играть в обороне. Караворчак, они пашман, аль тэнч пэсэнэнэнэк. Потом мы имеем возможность в атаку еще одного выстроить. Мих футболист, там вешат кава харцак. Вопросы? На какой срок рассчитан ваш контракт? У меня 2 года плюс один, можно сказать, да? Да, конечно. 2 года плюс один. Я как понимаю. Ну, я в 89-м году работал в Армении. Да, в Катай Кабаян мы тренировали. Уцуны на Тавакане, мне с Марзумей Котай Киабудан. Вопросы? Ты же вообще гардим, ведь Арсенавати Микранит уже на цену, человек будет Арсенавати Спасибо. Не сложно ли возглавить команду, когда всего несколько туров осталось и такая плотная борьба за чемпионство? Ну, в моей карьере много было моментов, когда я приходил, там в Химки, помню, пришел 6 туров оставалось, они внизу были, в крыле пришел тоже, они внизу были, там в сентябре пришел, я вытащил их, поэтому у меня опыт большой есть в этом плане, как быстро создать команду. Առաջին անգամ չէ, որ ես գլխավոր եմ թիմը, երբ մրցաշարի ավարտն է և լավ փորձեր կան, երբ թիմը պետք է դուրս թռներ ասյակից, բայց ստացվել է մնալ և պահել տեղը։ Ալիկ Առաքելյան, вопрос насчет травмы Алика Առաքելյան. Ну, завтра МРТ он сделает. Не завтра, пусть завтра. И так будет ясно, что. Вага, чем я сразу стукому канцкасе, я парс кормим. Можно сказать, что это самый безумный ваш дебютный матч в тренерской карьере? В тренерской? Ну, еще были сложнее. А вы либо арт хагаре не играли? В основном тренеры приходят со своим тренерским штабом. Вы один приехали с России? Да. А у меня единственное будет сын, ну, молодежной сборной команды заниматься. Интеран Марзелю и мы хотим создать структуру такую, чтобы все один стиль использовали, и академия, и спортивная школа, и молодежка, и основная, чтобы в одном стиле работали. Поэтому мы как бы сын знает, как работать, поэтому. А так я всегда приезжаю один. А нет штаба. Если что, мы на Гале, а раньше штабе. Ну, плюс, и помимо там в Урале, я подготовил тренерский состав, в Крыльях тоже тренерский состав подготовил, поэтому здесь тоже я вечно ж не буду, поэтому кто-то должен уже потом дальше пойти. Уралу мне в Крыле советовал, мне занятся эту маршу, как штаб Артем Мансурка есть Ховеля, а из Тегельхавер Чемлинелю, я в Патрастельвенк маршу, как штаб. Вопросы есть? Роберт Азманин, Гинелю маршу, как штаб, ничего. Какую функцию будет выполнять Роберт Арзуманян в тренерском штабе? Он английский знает и армянский знает. Пока в этом направлении будет работать. На английском, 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 на